Քաղաքի լուսանկարիչներից մեկը, որին ճանաչում էին անունով Ֆելիքս, 1966 թվականին հիմնեց մի փոքրիկ ֆոտոստուդիա, որը գործում է մինչ այժմ։ Հիմա այստեղ աշխատում է Հարություն Գալստյանը։ Ծնվել եմ Երևանում, մեծացել եմ Երևանում։ Միջալոց միշտ ուրախ եմ լինում, որ ասեմ ծնվել եմ Կոնդում, որ ավելի ճիշտ հասկանա, որ Երևանց եմ։ 70 թվականից աշխատել եմ որպես լուսանկարիչ։ Զարգացող և շարունակ կատարելագործվող տեխնիկան շատ բան փոխեց լուսանկարիչների աշխարհում։ Տեսաժապավեններով աշխատող խցիկներին փոխարինելու եկան թվային սարքերը։ Կորավ ֆոտոգրաֆ բառը, ֆոտոն գնաց դեպի անկում, զարգացավ տեխնիկան։ Հիմա ֆոտոգրաֆ կարելի ասել չկա, այդ գլուխգովանները թող չգովան, կա ուղղակի տեխնիկայով զարգացած ֆոտոներ, որ ամեն ինչ անում է տեխնիկան, ոչ թե անում է մարդը։ Ապարատ իր օբյեկտիվով ընդհանուր գերմանական է, երևի 60 թվից եղել է։ Եթե աշխատացնենք կնկարի, եթե լինի այդ պլյոնկաները, չկա պլյոնկայում, 92 ամենաքիչ, ամենափոքրը պետք է լինի 92 պլյոնկա, չկա այդ պլյոնկան, եթե լինի ինքը աշխատող ապարատը, լրիվ վիճակի վիճակի աշխատելու, ուղղակի ես հիմա չեն էլ տպիտ, ես պլյոնկա չեն տպում հիմա, հիմա դաժե նույնիսկ են նեղ պլյոնկաներն ա վերացել, արդեն սա դարելա ցիֆրավոր, հիմա սա արդեն տպող չկա։ Տեխնիկական առաջընթացը մեծ ազդեցություն ունեցավ ֆոտոստուդիայի վրա, բայց վարպետ Հարությունը դեռ շարունակում է աշխատեցնել այն։ Հիմա մնացել ենք միայն նկարելու հույսին, այն էլ դիմանում ենք ինչքան կարողանանք, թե չէ ժամանակին շատ ամեն ինչ արել ենք, այդ տպող սարքերից էլ ենք ունեցել, ամեն ինչ էլ ունեցել ենք, բայց ժամանակի ընթացքում են հսկաները, մեծերը, նորերը, ավելի շատ նոր տեխնիկան, նոր ժամանակները, դրանք հանել են արանքից։